Բարի երեկո, Նոր Հայաստան TV եթերում նոր խաղն է։ Թվարկեմ բոլոր այն առավելությունները, որոնք առկա են, երբ նոր խաղը եթերում է, թե արդեն գիտեք, որ բարձր տրամադրություն, դրական լիցքեր, միշտ հետաքրքիր հյուրեր, լավ երեկոն ապահոված է եւ այդ լիցքերով դուք կարողանում եք ամբողջ շաբաթ թարմ արթնանալ, գնալ աշխատանքի, վերադառնալ տուն եւ սպասել երբ է գալու հաջորդ նոր խաղի եթերը, իսկ այդ ժամը արդեն եկել է հենց հիմա։ Այսօր շատ հետաքրքիր խաղ է սպասում մեզ բոլորիս, որովհետև փաստը ցույց է տվել, երբ մեր տաղավարում գտնվում են մարդիկ, ովքեր բեմում են ապրում, այսպես ասենք, նրանք միշտ ապահովում են շատ հետաքրքիր խաղ եւ բարձր տրամադրություն։ Ուզում եմ ձեր ծափահարությունների ներքո ներկայացնել իմ այսօրվա հյուրերին, որոնք ներկայացնում են երկու հրաշալի թատրոն։ Որ կողմից սկսեմ։ Ձախից, այնտեղ աղջիկները շատ են։ Ծափահարություններ Ինձանից ձախ նստած են Գեղարքունիքի մարզի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի ներկայացուցիչները, երկու դերասանուհի եւ գլխավոր ռեժիսոր, անվանապես ձեր ծափահարությունների ներքո դերասանուհի Սաթեն Թովմասյան, գլխավոր ռեժիսոր Արմեն Սաֆարյան եւ դերասանուհի Լաուրա Ստեփանյան։ Բրավո եւ բարի երեկո, հիմա նրանց էլ ներկայացնեմ եւ ընդհանուր շփվենք արդեն։ Ծափահարությունները շարունակվում են, չեն դադարում, որովհետեւ ես ներկայացնում եմ ձեզ Աբովյանի դրամատիկական թատրոնի ներկայացուցիչներին, երկու դերասան եւ գեղարվեստական ղեկավար։ Ծափահարությունները շարունակվում են։ Դերասան Դավիթ Եղիազարյան, դերասանուհի Լիաննա Ավետիսյան և թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Սարգսյան։ Անդադար երկար ծափահարություն, օվացի, բարի երեկո իմ շատ սիրելի հյուրեր, ինչպես եք։ Տրամադրությունը։ Ես գիտեմ, որ տաղավարում կան մոտավորապես 27-ից 28 ժամ չքնած մարդիկ։ Մեկ հոգի ունենք։ Ավելի շատ։ Ավելի շատ, դուք էլ եք նույն վիճակում, հա։ Իսկ ի՞նչն էր պատճառը։ Դավիթի դեպքում գիտեմ, որ նկարահանումները ուզում էինք մրցեինք, տեսնեինք ով աղ է։ Դավիթն ասել որ նկարահանմանա, ես էլ տոնց ասել։ Դուք անհանգիստ եք ծխում եք ու չէիք գնում, սպասում եք Դավիթը չէի ծխում։ Չեմ ծխում։ Դավիթը վերադառնում։ Ինձ էի սպասում։ Այո։ Ոյ, Դավիթը եւ պտիսի ոնքեն պրծնի գատուն, ու տես չի գնել, էլի։ Մաղթանքներ իրար։ Հաջողություն։ Դուրսը մարդիկ կանգնած են, գավառից եկած։ Արաղներով։ Հա, լավացեցելու համար։ Այո։ Չէ՞ որ ասած գավառից են եկել։ Սահոքները, մահակները պատրաստ կանգնած են։ Այդ որ դեպքում, եթե Բայց այդ հաղթեք, թե ամինչը եթե չէ։ բարձր տրամադրությամբ։ Իհարկե։ Մենք սիրով ենք անում այդ։ Գանդավներով են։ Օրաղը լրիվ ընդեղ։ Գանդավը տնական օրինա բարբարով էլի Գեղարքունի անդա։ Մաղթանքները Կարևորը մենք լսեցի, սենց մաղթում ենք բոլորիս հաճելի խաղ տեքստ, ինչ որ Այո, գավառցիները դնում հարավով կանգնած են։ Աբովյանցիները չեն վախենում, մենք չենք վախենում, ամեն ինչ լավ կլինի։ Գեղար Մենք ձեզ մաղթում ենք լավ խաղ։ Մենք լավ խաղ ամեն դեպքում։ Այդ տեսեք բարի Կարևորը ձեր ասածը Վերջում գետնով չտանք, որ այս արտիստները նշենք։ վերջը արարնա ճիշտ է։ Լավ, ես հասկացա այսպես, շատ հետաքրքիր բոլոր փուլերը խաղում ենք եւ անկախ նրանից ով է հաղթում, ով է պարտվում, գնում ենք վերջում նշելու լավ խմում ենք այսօր ու տենց շատ հետաքրքիր օրենք ունենում։ Ես քանի որ արդեն անհամբեր եմ, ուզում եմ շուտ այդ ամիջը տեղի թիմի անունները ասեք, շուտ արեք։ Օյախ։ Օրախ թե օյախ։ Մտածում օյախ կամ օրաղ, այ չեն կողմները։ Օրաղը ոնց որ բոլորին տենց գիտեն, տենց կլներ։ Օյաղները, գավառից եկեք, Օյաղները։ Օյախները։ Օյաղները եւ տղամարդիկ։ ոնց համոզեցին ձեզ բա։ Ես ինքնական։ Հա, դուք որոշեցիք, որ տղամարդիկ։ Ինքը մեր տղամարդն է։ Փաստորեն այսօր մեր տաղավարում գտնվում են օյախ տղամարդիկ։ Շատ հետաքրքիր խաղ է լինելու, ինչպես արդեն ասացի, մենք շարժվում ենք առաջ, կարծում եմ ավելացնելու այս բանին ոչինչ չկա, ես իսկապես անհամբեր եմ տեսնեմ ինչ էներգետիկ խաղ է այսօր տիրելու մեր տաղավարում։ Չգիտեմ ինչի սենց առանձնացրեցի բոլոր բառերը, այս պահին տենց մտքովս անցավ։ Ես հայտարարում եմ առաջին փուլը, գնացինք։ Ճակատամար,
Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Դե ինչ, շատ հետաքրքիր է, ես անհամբեր եմ տեսնել, թե ինչպես են թիմերը խաղալու այսօր մեր խաղը։ Դուք պատրաստ եք։ Այո։ Մարտական ենք։ Մարտական եք։ Օյաղները մարտական տրամադրված են խաղալու ճակատամարտ փուլը։ Ժամանակը գնաց։ Կենթանիա, Դարվինը որ ապրես։ Սիգարետը ինչով են վառում։ Լուցկի, զաժիգալկա։ Անտառային չանգնում։ Հրդեհումը։ Բառը։ Հրդե։ Ապրես։ Նայ 6 նայ նկարում են քեզ, որ նկարում են ինչ են անում։ Չրխկ։ Այդ ինչա, չրխկ։ Ֆիլմում ինչեր է գնում։ Ինչեր են իրար հետևից։ Ապրես, կադր։ Այո, այո, ճիշտ է։ Ինչի մեջ են բառը դնում։ Ֆորմա։ Չէ, Բացատրեք ավարտիչը։ չէ, բանա, կետադրական նշանա։ Տորակետ։ Չէ, հաջորդը, ինչի մեջ են բառերը դնում։ Չակերտ։ Ճիշտ է։ Ինչ հերոսություն են գործում, ինչ ակոչում դա։ Որ ասма գնաց գործեց այս ամեն ինչը։ Ինչ գործեց։ Ոնց գործեց։ Հերոսը ինչ անում, ինչ հաղթեց ինչ արեց, հաղթանակեց։ Լավ, անցանք։ Ես եմ ասում, սպասում, նայ, ես հոգնալ եմ, բան եմ եղել, գործանելուց Տանջված, քրտնաջան, տանջահար, բան ասա, մինչև վերջ է տանջանք, ապրես, շատ լավ։ Ում հոգիներ Համլետի որ Ժամանակը սպառվեց։ Ծափարություններ։ Վական, Ստրան։ Բրավո։ Նայ, այսպիսի մի հարց կա։ Տանջված, թե տանջահարություն, ինչ-որ սենց բառ հնչեց, տանջանք բառի ժամանակ, չէ, բացատրողը կարծես թե ասեց, ուզում էր ասել, որ չէ, պետքա գոյականը ասել ու ասեց տան նախածանցը։ Օրենքով դա չի թույլատրվում։ Հիմա բայց պետքա տեսնենք ինչքանով են։ Սա մենք էլ այտենց մի բան կանենք, իրար մեզ կասեն։ Գիտեք, կարելի է հաշվել։ Ապա։ Դուք երեքդ էլ համաձայն եք։ Այո։ Հեսա մենք այտենց մի բան կանենք։ Բայց մեկ բոնուս իրանք կունենան։ Այո։ Նմանատիպ ինչ-որ, հա, ռիսություն փոքրիկ կարող են իրենց թույլ տալ, էլի։ Արդյունքում հաշվելով նաև տանջանք բառը ունենք հետևյալ արդյունքը առաջին թիմի 5 ճիշտ պատասխան եւ 5 միավոր վաստակեցին նրանց ճակատամարտ փուլում։ Օյաղները 5։ Տեսնենք տղամարդիկ ինչով կպատասխանեն։ Դիրքավորվեք։ Տղամարդիկ պատրաստ են խաղալու ճակատամարտ փուլը, նրանց առնվազն 5 բառ պետք է գուշակել, որպեսզի պարտվողի կարգավիճակում չհայտնվեն։ Դե ավել էլ արդեն ձեր ոնց որ ասած մի խոսքով լավ ինչ եմ խոսում։ Ժամանակը գնաց։ Լսի, որտեղ են մարդիկ գնում ու ինչ են անում։ Սամվելը ինչ արեց ամրոցում։ Չգիտեմ, ինչ արեց։ Տուրիստը որ եկավ Հայաստան։ Այցելության գնաց։ Չէ, նայ, լսի, տուրիստը որ եկավ Հայաստան, ինչ որ ցեն շենք հա, որտեղ ինքը մտնում է, քնում է, չէ՞ մի քանի օր։ Հյուրանոց։ Ապե, հյուրանոցում ինչ արեց։ Ինչ արեց։ Հաջորդը ասա։ Ռեգիստրատիա, չգիտեմ։ Մենք հենց նոր նստած էինք դրա վրա, Բասկաթոն։ չէ, բասկաթոն։ Ահա, ապրես։ Լավ, ես շատ եմ սիրում իմ ընկերուհուն, ինչ անել, երբ որ մենք մենակ ենք մնում, ես գրկում եմ ու Համբուրել։ ապրես, ասա։ Համբուրել։ Չէ, Բառը։ Համբուրել, համբույր։ Այո։ Լսի, երբ որ ինչ-որ մի բան պատրվում է կամ ջարդվում է, մենք իրանով, չէ, իրանով, ապրես, բառը, շնորհակալ։ Ճիշտ է։ Երբ մենակ մի կազմակերպություն է, ասենք առաջ Վիվասելը չկար, մենակ Բիլայններ, ինչ ուներ։ Մենաշնոր։ Ճիշտ է։
Լսի, կենթանի է, սենց պոչ ունի, ինքը սիրում է կաղին, բանման տես։ Գյուրիկ։ Բա ինքը, կենթանի։ Լսի, օրինակ 100 տարի ապրած իմ բարեկամները, իմ ինչերն են։ Նախնիներ, Ապրես։ Ճիշտ է։ մուրացկաններ, գործնա։ Ինչ մուրացկաններ։ Մեծապատը։ Վերջ։ Վերջ։ Հիմա պարզենք մուրացկաններ, ուզում եմ ասեմ փողոցի։ Պարզենք մեծապատիվը ժամանակի մեջ էր, թե ես լսեցի սենց եղավ։ Մեծապատիվ։ Այ, տեսեք, որ ասում էին բոնուս։ Բայց էսի բոնուս չի, բոնուսը թող մնա հետո։ Չէ, դե բայց իսկապես ժամանակը ավարտվեց։ Բոնուսի մեջ։ Ավարտվեց ու արդյունքը հետևյալն է։ Տղամարդիկ կարողացան այս փուլում վաստակել, ուշադրություն, ծափարությունները արդեն սկսեք։ 7 միավոր։ Առաջին փուլը մեզ մոտ ավարտվեց 7-5 հաշվով հոգուտ տղամարդկանց։ Բայց կարևոր բանն եմ, ինֆորմացիա եմ տալիս ձեզ։ Չնայած եթե դուք դիտել եք եթերում հաղորդումը, տեղյակ եք, որ հաջորդ փուլում մեր ամեն ճիշտ պատասխանը կլինի 2 միավոր։ Եվ այդպես շարունակ երրորդ փուլում 3, չորրորդում 4, 5, այնպես որ առաջին փուլը 7-5 կարելի ասել 0-0։ Մենք շարունակում ենք, ես հայտարարում եմ այս երեկոյի երկրորդ փուլը, գնացինք։ Սարդերեն սոխանք։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին եւ ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդն է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Մենք խաղում ենք սարդերեն սոխանք փուլը, որը երկրորդն է այսօր, իսկ դա նշանակում է, որ յուրաքանչյուր ճիշտ գուշակված բառը կարժենա 2 միավոր։ Առաջին փուլը, եթե հիշում եք, մենք սկսեցինք օյաղների հետ, այս անգամ կսկսենք տղամարդկանց հետ։ Ով է սկսում, ով է առաջինը։ Լավ, ես ամենատղամարդը։ Դե ինչ, մենք սկսում ենք խաղալ սարդերեն սոխանք փուլը, տղամարդիկ թիմի հետ տեսնենք, թե ինչ արդյունք կգրանցեն նրանք։ Ժամանակը գնաց։ Մուկրզավերեք Մուկրզավերեք Կեղ, հետո կեղեքում Կեղից են կոմ մասա Այդ եմ անում Մուկրզավե Կեղավ Ավե, մուկրզավե Կեղավ, իսկ եմ ասում Կեղվե Մուկրզավե Վե Կեղվե Մուկրզա Չէ ասում չէ Արա մի քիչ բարձ Հաջորդ ասեք յա Նակաշնակտա Տա Նակաշնակտա Տահը իմացան Նակաշնակ Տա հակ ինչ Տահ կտանք հետո Նակաշնակ Նա հաջորդը Սյուրահակ Կարան ես գամ Զյան ասա հաջորդը գամ Կարող եք այդ բացառությունը անել, եթե ուզում Արի Բայց ժամանակը գնում է արագացնի թող գնա, նայեք Նայակի լաոզ Դիմա, վերջից ասեք Նորից Դիմա ասեք Մի բան ասեն Սխալ ենք գնացել Իսկ թվում ենք սխալ են գնում են Միկրոալիքային Դար ես բառը թարս գտի Բայց են առաջինը կեղևա զրկում Ասի օգնեմ Ժամանակը սպառվեց, բայց ծափահարությունները թող ընչեն, որովհետև անկեղծ ասած Դավիթ, ինձ թվում էր, այն որ դու սենց աչքեդ փագեցին ու սենց այս սենց լսում էիր, ինձ թված հիմա սենց հենց վերջացնի, վերջին տարս ես մի անգամից Ուղղակի իր աչքը կպել էր Այդ ես ուղղակի քնել էի 28 ժամ նկարահանում Ինձ թված կենտրոնացել է, բայց պաստոն օգտագործեց այդ պասը լավ մի քիչ քնել ես ախպեր 0 միավոր երկրորդ փուլում կարողացան տղամարդիկ վաստակել ոչ մի բառ չգուշակեց Թիմով կգնանք Ոչինչ, այսպես լինում է
Նայ, կարևորը հուզականությունը զսպելն է, որպեսզի հանկարծ դժբախտ պատառներ։ Ոչ, զրոն էլ է։ Հետո օրաղը կա, մենք Այո, օրաղի շուրջ տեսնենք ինչ կստացվի նրանց մոտ։ Ով է սկսում։ Համեցեք Լավրենտին։ Ամեն ինչ հիշում եք, չէ՞։ Այս պահին հա, բայց ժամանակից հետո չգիտեմ։ Դե ինչ, խաղում ենք Սարդերեն սոխանք փուլը օյաղների հետ, տեսնենք որքանով են նրանք օյաղ հոչ են խաբել մեզ։ Կարող է շատ էլ խմած են։ Ժամանակը գնաց։ Մուր, ադր, ահա, նտամ։ Մատնահարդար։ Այ, մատնա, մատնահարդարում։ Ճիշտ է։ Գնա լավը։ Ուրա։ Նույթ, ուսույ, նաբ։ Բանահուսություն։ Ապրես։ Բրավո, ծափերը չեմ լսում։ Նույթ ուրասաններ Ուրասիրություն։ Նույթ Ահա, ուրասաններ Ագահություն։ Նույթ հայաթափություն, նույթ ուրիս աներ հյուրասիրություն, նույթ ուրի սաներ բառը փոխի բառը, Այդ հոթիկները գան, դու լավ գուշակում ես։ նակատ սիրու տուվ Հայա վերջում։ տուվ Քանի վարքան։ նակատ սիրու տուվ Նա պրծել է ժամանակը, բայց Ժամանակը սպառվեց, բայց տուրիստական, բայց հայրենասիրությունը ոնց ասեցի։ Այ ինչ չենք հայրենասիրություն, հայրենասիրությունն էր, մոտ էիք, այդ կողքերը սենց պրտվում են անընդհատ ասում է։ պրտվում էիք, Ոչ մեկը չէ, նայում ես մարդու ժեստի։ բայց դեր արմեն ասել ենք, ասում էի, փորձում էի օգնել, բայց ոչինչ չստացվեց։ Երկու ճիշտ պատասխան եւ 4 միավոր երկրորդ փուլում կարողացան վաստակել օյաղները։ Տեսնում եք ինչ իրադարձությունների հետաքրքիր են զարգանում։ Երկրորդ փուլից հետո առաջատարը փոխվեց։ Կամփոփենք առաջին երկու փուլերի արդյունքը երրորդ փուլը սկսելուց առաջ, իսկ երրորդ փուլը ես հայտարարում եմ հենց հիմա, գնացինք։ Դալի դոլի։ Այս փուլը երկու թիմերը խաղում են միաժամանակ։ Ամեն թիմից մեկական մասնակից իրենց վրա ամրացված գրատախտակներով կանգնում են բարողի կողքին։ Ստանալով հանձնարարությունը նրանք սկսում են նկարել այն ինչ գրված էր։ Մյուս երկուսը կանգնում են դեմքով դեպի իրենց թիմակիցը եւ փորձում գուշակել բառը։ Որ թիմի ներկայացուցիչը առաջինը ճիշտ գուշակի բառը, այն թիմն էլ կստանա նախատեսված միավորը։ Թիմակիցները փոխվում են տեղերով եւ այդպես շարունակ նկարում եւ գուշակում են, մինչեւ սպառվի ժամանակը։ Այս փուլի համար թիմերին տրվում է 90 վայրկյան։ Ամփոփենք նախորդ փուլերի արդյունքները, երկու փուլերից հետո հաշիվը հետևյալն է, 7 միավոր ունեն տղամարդիկ եւ 9 միավոր ունեն օյաղները։ Հետաքրքիր զվարճալի, բայց բավական բարդ փուլ ենք հիմա սկսում։ Առաջին զույգը հրավիրում եմ ինձ մոտ, համեցեք։ Փորձում եք արագ գուշակել եւ գուշակելուց հետո ամենակարևորը արագ փոխում եք զույգը, որովհետեւ դա դանդաղեցնում է կապ չունի, process-ը։ չէ՞ ով է գուշակել հաջորդն ա կարող։ Խոսել կա։ Չէ, խոսել չկա ոչ մի դեպքում, դուք պետք է միայն նկարեք եւ ընդ որում առանց նայելու։ Դե ինչ, Առանց էստեղ նայելու։ Էսպես։ Այո։ Ժամանակը գնաց։ Լավ։ Գնդակ, Եսիմիոպե։ մարդ, դեմք, ծաղիկ, կամարդ։ Թափարի։ Այո, ճիշտ է, հենց ճիշտ պատասխանը աջոր զույգը։ Նայ, նմաններ է։ Նայեք ինչ եք նկարում։ Ձուկ։ Լիճ, սևանալիճ։ Կատույա ինի։ Եսիմինչ։ Դավինչի։ Սովախոզու։ Լեաննա, տղամարդիկ, փոխվեք։ Վերջ, փոխեցինք հաջոր զույգը, հաջոր գնաձուկ։
Մինայք։ Գնդակ։ Գնդակ։ Չէ։ Ելակ։ Էս ինչ է։ Խանձորա Ելակ։ Երեխա։ Չէ։ Արև ինչ ուտի։ Չէ։ Ատոշկա։ Ժողովուրդ։ Բանջարային։ Բիմբա։ Ծմերու կա։ Հաջորդ զույգը։ Էս ինչա։ Չգիտեմ։ Մի խոսացեք։ Ocean։ Կելոր։ Ական։ Դինոզավր։ Ձեր հանեցինքը։ Բաղանությունը։ Ահա, երկի։ Տիեզեր։ Չէ, չամալել են կեզեր։ Հա, տիեզեր, Ես հրաժարվում եմ։ մի րոպե, ստոպ, զանգեք, սկորի։ Ժամանակը պրծել։ Ժամանակը սպա։ Ասմա ինչ է, հլը ուզում նկարի հասկանում։ Դավ էս ինչա։ Տիեզեր։ Լավ, վերջին բացառությունն ենք անում, եմ անում այս խաղում, սրանից հետո ես լինելու եմ դեսպոտ։ Վերջին բացառությամբ մեկ ճիշտ պատասխան հաշվում ենք տղամարդկանց և երկու ճիշտ պատասխան հաշվում ենք օյաղներին, այո, նրանք էլ երկու անգամ կարողացել են պատասխանել։ Արդյունքում 6-3 հաշվով ավարտվեց մեզ մոտ երրորդ փուլը, կամ փոփենք ընդհանուր հաշիվը, իհարկե չորրորդ փուլը սկսելուց առաջ ինչպես միշտ, իսկ չորրորդ փուլը դե գուշակեք երբ ենք մենք խաղում։ Այ հենց հիմա։ Ճիշտ էլ ասում է Դավիթը, գնացինք։ Ես չեմ դու ես։ Այս փուլում թիմի երկու մասնակից կանգնում են իրար ետևից, իսկ երկրորդը մնում է նստած։ Երկու կանգնած մասնակիցները օգտագործելով դիմացի կանգնածի մարմինն ու դեմքը, իսկ ետևում կանգնածի միայն ձեռքերը պետք է երրորդին փորձեն ցույց տալ առաջադրվող բառերը։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 90 վայրկյան։ Երեք փուլերից հետո հաշիվը հետևյալն է, տղամարդիկ 10 միավոր ունեն, օյաղները 15 միավոր ունեն։ Չորրորդ փուլն ենք խաղում, որտեղ յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 4 միավոր, այսինքն մեկ ճիշտ պատասխան ավել ու էլի համարյա 0-0 է դառնում, բայց որպեսզի չլինի անարդարություն, սենց դեպքերում, երբ որ երկու թիմի համար նախատեսված թղթեր կար, շատ հաճախ վերջում ասում են, իրաց բառերը հեշտ էր, այդ որ չլինի, հիմա ես այս սենց արագ խառնում եմ, հենց ասեցիք, սենց, օքեյ, համաձայնվեցիք։ Դե ինչ, ես չեմ դու ես փուլն ենք խաղում ենք օյաղներ թիմի հետ, նրանց թեման դպրոցն է, ժամանակը գնաց։ Ուսուցիչ։ Այո։ Փայտ ինչ էր, ցուցափայտ։ Մատյան։ Չէ, բայց։ Տետր, գրիչ, գիրք, կավիճ։ Օրագիր։ Օրագիր, գիրք, դասագիր։ Փոխին։ Դասամիջոց։ Այո։ Հավաքարար, մետրոք մաշտած, դա ինչա, ջահ, անշեջ, գլակ, ուսուցիչ, կնորեն, ուսմացված, դա ինչա, ցուցափայտ, ես ասեմ, ես դաս պատասխանը լաշակ է։ Այո։ Բասել, ֆիզկուլտուրա։ Այո։ Մալադես, լավочка։ Քինգ ստանալ։ Օրագիր։ Ճիշտ է։ Խզբզել։ Երկու ստանալ, ծույլիկ։ Ժամանակը սպարվեց, ծափարություններ։ Այ քեզ արդյունք, ես չեմ դու ես փուլում։ Ահա, շատ լավ էր բաց։ Օյաղները կարողացան
Գուշակել, ուշադրություն 7 բառ եւ վաստակեցին միանգամից 28 միավոր։ 28 միավոր, դուք հասկանում եք, չէ՞, սա ինչա, շատ հետաքրքիր պայքար է ընթանում, գնալով թեժանումը, ձեր արժանի պատասխանը պիտի չուշանա։ Ձեր արժանի պատասխանը պիտի չուշանա։ Ես պիտի կարողանամ ասել, որ Աբովյանի թատրոնն էլ արժանի պատասխան տվեց, ախր էս ինչ է։ Հիմա վերջում ինձ սղոցելու եք, կտրտելու եք։ Մենք ստեղ ենք, տղամարդավարի։ Ձեր թեման լինելու է զբոսայգին։ Հասկացեք, ամեն ինչ զբոսայգու վերաբերյալ։ Այս սկսվել է արդեն։ Դե ինչ, պատրաստ են տղամարդիկ նաև ցուցադրելու եւ գուշակելու, տեսնենք քանի բար կստացվի։ Ժամանակը գնաց։ Երեխա, ծերուկ, չգիտեմ ո՞ր։ Զբոսայգի, կապիկ, կենթանի գազանանոց։ Ուրիշ բան։ Ահա, երկրորդը։ Սրճել, սրճարան։ Այո, երրորդը։ Կրակել, ծիր, չգիտեմ, կրակա, լողալազան։ Որտե՞ղ։ Չի կարելի։ Ֆանտամ։ Այո դենայ։ Նավ։ Լիչ։ Այո, ասեց վերջը, լիչ, հիմա մյուսը։ Պախպախած, երեխա, լացը, չչա։ Երեխան ասել է արդեն, բայց Ինչ է։ հա, հեսա։ Արձան։ Թրջուն։ Կարուսել։ Ասել են անգի։ Ինչ։ Լողա։ Հիմա լողա։ Կարուսել։ Չայնա։ Լողեն։ Պախպախած։ Այո։ Մտնելա ժամանակը։ Շատ հետաքրքիր ընթացավ տղամարդկանց ցուցադրությունը։ Ես երբեք չէի կարող պատկերացնել, որ չնայած ինչի՞ չէ, նստարանը, որ կարելի է ձեռքցելու հետ առնել։ Ոտն էի դնում ոտի վրա այդ մարդը։ Նստարանը սենց էի կուզում, սենց էի ցույց տալիս։ Լավ, Այս մարդը ինչ մտածել է։ Ես համբուրում եմ ինքը ոտներ դնում տեղը պետք է։ Ես համոզված եմ, որ ուրիշ բան մտածեց, բայց ինքը տենց քանի որ եթերում ենք, ասեք ձեռքցել, որտեվ շատ էր էլի։ Ինչ ճիշտ պատասխան կարողացան նրանք տալ եւ վաստակեցին այս փուլում 20 միավոր, 28-ով 20 ավարտվեց 4-րդ փուլը մեզ մոտ եւ մնաց խաղալու վերջին ամենա զվարճալի փուլը, որտեղ կհասկանանք թե ովքեր են այս խաղի հաղթողները։ Գնացինք 0 քաշի, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Վերջին փուլն ենք խաղում, որտեղ վերջին հնարավորությունը ունեն տղամարդիկ ետ բերելու կորցրածը եւ ավելացնելու նույնիսկ, որպեսզի կարողանան հաղթել։ Ես հիմա կասեմ, քանի միավորի տարբերություն կա, որ դուք արդեն կցեք բռնեք, էլի, քանի բառա։ Չէ, 8-ը վերջին փուլում էր, բա մինչև 8 իրանք առաջ էին, չէ։ Եվ այսպես տղամարդիկ ունեն այս պահին 30 միավոր։ Տղամարդիկ։ Իսկ օյաղները ունեն այս պահին 43 միավոր։ Դա նշանակում է, որ մինիմում 3 բառ ավել պիտի դուք կարողանաք իրենցից գուշակել, որպեսզի հաղթեք, եթե ոչ, ավաղ դուք չեք հաղթի։ Ի ուրախություն նրանց կհաղթեն նրանք։ Տեսնում եք ինչ մտքեր եմ արտահայտում, ինձ պետք է իմ մտքերը պետք է գրի առնել եւ գրքերում գրել։ Մտովից ծափահարում եմ։ Որտեղ ձերքերը Լույս են ներշնչում, որ նրանց մեզ Սկսենք խաղալ արդեն այս փուլը, ես անհամբեր եմ, տեսնեմ թե ինչ արդյունք կունենանք։ Ուշադրություն։ Եվ բարձրացնում եմ։ Հիմա մի րոպե։ Ժամանակը ով առաջինը։ գնաց, տարբերություն չկա։ Դուք։ Տարի։ Ծաղիկ, Տարի։ նարինջ, Տարի։
Տարի, Տարի, հետարի է, հետարի է, B-A-R-I, B-A-R-I, բարի, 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 B-A-R-I, բարի, Լարա խաղաց, Չգիտեմ ինչացին։ Լարա խաղաց, Հասարակած։ Լարա խաղաց, Խաղալար։ Լարա խաղաց, K-I-T-A-R, գիտար, գիտար, Մի հատ ասա պրծի։ գիտար, Մաստակ, գոնե մի հատ կռայի, Մաստակ, Բանալի։ Մաստակ, Բացակ։ նապաստակ, Հագնի, նոր, բաց բզում ես չէ։ Նապաստակ, Նապաստակ։ բրավո, Բա մյուսը։ մի հատ կռահել է, Հալը չեմ լսում ես ժամանակ։ հալը ժամանակ կա, Սեղան։ Սեղան ասեց։ սոսինձ, Սոսին։ Այ հիմա վերջացա, վերջ։ Ծիծակ։ վերջացել է, Ուրեմն տալիս, ցենց թռալով հետևներով նայելով, չէ՞։ կես ժամ սկզբից բառ ենք Մարդը ասում, ոնց ոչ մի կարդա։ բառ չասում, սոսինձ, Սոսինձը ասել է, որտեղ սոսինձը նորմալ է։ կես ժամա բառ ասում են, չես լսում, վերջ, դերեն, Վերջ գալիս է կողարի չանտա։ նոր ներկայացնում Հələ մի հատ բան հարցնեմ, էլի։ Կարող է ամեն հաղորդմանը դուք գաք։ Եկեք էլի աղբոր պես, էլ ոչ մեկին չկանչեմ, դու մենակ դուք եք։ Երկու ճիշտ պատասխան կարողացան տալ տղամարդիկ եւ վաստակեցին վերջին փուլում 10 միավոր, բայց դա ոչինչ չի նշանակում, որովհետեւ տրամադրությունը այնքան լավն է, որ միավորները կապ չունեն։ Հիմա մենք կխաղանք նաև անպայման օյաղների հետ եւ համոզված եմ, որ նույն տրամադրությամբ էլ կավարտենք այսօրվա խաղը։ Ես ափսոսում եմ շատ, որ ամեն ինչ մոտենում է ավարտին, բայց այդպես է ավաղ։ Գնացինք։ Եթե հաշվել գիտեք, իսկ ես կարծում եմ, որ մի քիչ գիտեք, ապա կարծում եմ արդեն հասկացել եք, որ հաղթողները հենց նրանք են, ովքեր պատրաստ են այս պահին խաղալու վերջին փուլը, բայց մենք պետք է արձանագրենք վերջնական հաշիվը, տեսնենք թե քանի ճիշտ բառ կգուշակեն նրանք, քանի միավոր կգումարեն արդեն եղած միավորներին եւ դեռ սուպեր խաղն է առջևում։ Ինչևէ, չձանձրացնեմ ձեզ եւ հայտարարեմ, որ նրանց համար նույնպես ժամանակը գնաց։ Գերաս։ Դերասան։ Չէ, գերաս։ Գերեգագոր։ Անցի։ Ռուս։ Ուս։ Ռուս։ Ռուս։ Լող։ Այո։ Տող։ Տող։ Սոխակ։ Տող։ Սխտոր։ Տող։ Հաշ, արա։ Տող։ Տող։ Անցի։ Դեղատուն։ Ապրես։ Հարավոր։ Միկրոֆոն։ Հարավոր։ Մեգաֆոն։ Հարավոր։ Մեգաստր։ Ինչ է։ Ուրախություն։ Ապրես։ Կայարան։ Կատակ։ Կայարան։ Չեմ լսում դու գնա։ Ապրես։ Կարապ։ Արամ։ Կարապ։ Կարապ։ Այո։ Պարիս։ Ապրես։ Փոք։ Պոչ։ Փոք։ Պոզ։ Փոք։ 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 Փոքկա։ Դե գնացեք։ Հապկիտ։ Ապրես։ Գարուն։ Զակու։ Գարուն։ Ժամանակը սպառվեց, ժամանակը, բայց Էս ինչ արեցիք դու։ 7 ճիշտ բառ,
Իսկ դա նշանակում է, որ 35 միավոր հենց նոր էլի վաստակեցին։ Հələ մի հատ տեսեք ընդ զապաս միավոր բան մնացել, այ ինչ կար լրիվ այսօր վաստակեցին, այ մարդ, հենց չինի։ Կամփոփենք ընդհանուր հաշիվը, հասկանանք թե քանի միավոր ի վերջո վաստակեցին հաղթողները եւ իհարկե կխաղանք նրանց հետ սուպեր խաղը։ Հաղթողներն այսօր արդեն պարզ են օյաղներն են։ Օյաղ եկան հաղթեցին, ինչ արած։ Մի քանի վայրկյանից կմիանանք նորից ձեզ։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Հիանալի խաղեր եւ այն դեռ չի ավարտվել, որովհետեւ հաղթողների հետ դեռ պիտի խաղանք սուպեր խաղ, ամփոփենք, հա, ընդհանուր հաշիվը ասեմ, 40 միավոր կարողացան վաստակել այսօր տղամարդիկ եւ ուշադրություն, օյաղները օյաղ վաստակեցին 78 միավոր։ Եվ դեռ չենք ավարտել, այսինքն սուպեր խաղը, ինչպես գիտեք, 20 միավոր վաստակելու հնարավորություն է տալիս, այստեղ չկա, որ կեսը կամ բան, կամ 20 կամ ոչինչ, այսինքն 10 բառ պիտի գուշակեք, բայց մինչ այդ, ձեզ որպես հաղթողների, ծափահարությունների ներքո ուզում եմ հանձնել մեր գործընկեր Artus Jewelry ոսկերչական սրահի կողմից այս նվեր քարտերը, այցելեք Dalma Garden Mall ոսկերչական սրահ, գտեք Artus Jewelry խանութ սրահը եւ ամենաբարձրաճաշակ, բարձրորակ, բարձրակարգ, բարձրաձայն, չէ, բարձրաձայնը սխալ է։ Մի խոսքով ամենա ոսկե եւ արծաթյա զարդերը Artus Jewelry խանութ սրահում են։ Շնորհավորում եմ ձեզ։ Իսկ բարձրաձայն, այ հիմա պետքա դուք խաղաք սուպեր խաղը։ Երկու հոգի որոշել եք ովքեր են խաղում։ Դիրքավորվեք, ես էլ այս կողմում կկանգնեմ, որպեսզի ձեզ չխանգարեմ։ Արմեն ջան, դուք կարող եք հերթականությունը հուշել եւ վերջ։ Ձեր ֆունկցիան այդքանով ավարտվում է սուպեր խաղում։ Դե ինչ, աղջիկները պատրաստ են, ինձ մնում է ձեզ միայն տեղեկացնել, որ V տառով են սկսվելու ձեր բոլոր բառերը։ V տառով 10 բառ հիշեք, գուշակեք եւ ասեք եւ 20 միավոր վաստակեք։ Ժամանակը գնաց։ Կենթանիա։ Վագր։ Այո։ Վագրին որտեղ են պահում։ Վանդակ, վագր վանդակ։ Այո։ Ինչ ա լինում ձեռքին որտեղ վերք։ Վագր վանդակ վերք։ Այո։ Չարի։ Վատագույն։ Չէ, չարի։ Ինչ վերջը, հա։ Վագր վանդակ վերք, վերջը։ Այո։ Սալեմի ինչը։ Ինչը։ Կախարդ։ Բհուկ։ Այո։ Վագր վանդակ վերք, բհուկ։ Ոչ։ Վանդր վանդակ վերք, վերջ, բհուկ։ Այո։ Եհովայի։ Բկա։ Վագր վանդակ վերք, վերջ, բհուկ, բկա։ Այո։ Աշխատանք բացատրեմ, ինչ ես անում աշխատանքով, գումարը։ Գումարն ինչ ես անում, քո արդար քրտինքով։ Վաստակել, հա, վաստակ։ Առանց վերջապահ։ Վագր, վանդակ, վերք, վերջ, բհուկ, վերջ, բկա, բհուկ, Ոչ, վկա վհուկ չի։ Վագր, վանդակ, վերջ, Վերջ, բայց լավն էր, միևնույն է լավն էր, շատ լավ սկսեցիք, ծափահարություններ թող հնչեն մեր այսօրվա հյուրերին, ծափահարությունները հնչում են, համոզված եմ էկրաններից այն կողմ նույնպես հեռուստադիտողներից ոմանք այսպես հիմա ինչ վերջացավ, ասում եմ այո, ասում եմ օ նո, եւ տառապում են հիմա էկրանների առաջ, բայց այսպիսին է կյանքը իր բոլոր դաժան օրենքներով։ Դուք կարող եք շնորհավորել միմյանց, իսկ ես ավարտեմ այսօրվա խաղը
ինչպես եւ խոստացել էի ձեզ եւ ինչպես եւ համոզված էի դերասանների, այս հրաշալի դերասանների մասնակցությամբ խաղը շատ հետաքրքիր անցավ։ Մենք անպայման կհանդիպենք այսօր այսքանը, առայժմ